Ճանապարհան վտանգ է հետիոտնահանգծով, ձեզ ուղղորդում դեպի Ստեփանակերտյան շուկա։ Ստեփանակերտում տրամադրությունը լոխլավա, որովհետև Ստեփանակերտյան շուկայում համոհոտը հյուրընկալությունը արցախյան է։ Արցախյան մշակութային առանձնահատկությունը եւ հյուրընկալությունը բերք ու բարիքը հողի վերջապես համտեսելու զգալու համար պարտադիր գոնե մեկ անգամ պետք է լինել Ստեփանակերտյան շուկան։ Ինչ է առաջարկում Ստեփանակերտի շուկան։ Գնանք, բացահայտենք եւ ամենակարևորը ավանդական լեգենդար ժենգյալով հացի պատրաստման բանաձևներ փորձենք բացահայտել։ Գնացինք։ Շուկան է նաեւ ամենաթեժ կետն է, որտեղ քննարկում են բոլոր կարգի իրադարձությունները, քաղաքական, կենցաղային, քաղաքային, գյուղական, մի խոսքով, բարև ձեզ։ Հունցեք, լավ եք։ Ես քանի տոճկա է ժենգյալով հացի։ Շատ է։ 1010։ Բարև ձեզ։ Տիկին դոնարան է։ Ով ծանոթի ծանոթացեք, ինչու եմ տիկին դոնարային ծանոթացնում, որովհետև տիկին դոնարան բոլոր միջազգային էքսպոներին ներկայացնում է ժենգյալով հացի պատրաստման լավագույն բանաձևը կամ մոդելը։ Տիկին դոնարայսում համար եք պատրաստում այսպես։ Երևան են տանելու։ Քանի հատ թխել արդեն այսօր։ Այսօր զակազներ են լալ 100 հատ։ Քանիսից եք աշխատում տիկին դոնարան։ Ժամը 6-ից։ Այդ զագատով կան քանի ժամ է որ պատրաստում եք, այսինքն նախապատրաստական կանաչեղենը որ կտրատվում, լվացվում, ձեթը, սոխը, տամ Երևանից մաքրում, լվանում, պատրաստում, ուժը առավոտը կտրտում, բերում շուկա։ Քանի տոպրակ կանաչի եք դուք այսպես ամբողջ օրվա ընթացքում պատրաստում։ Փունջավասի։ Փունջավ, հա, փունջը, փունջն է։ Մի 70 փունջ վերցնում քորեկը։ Քանի տեսակ կանաչի։ Հիմա կա սա 18 տեսակ։ Գլավնին Կուզմինջուկը, Թրծունջուկը, Կերնանջուկը, Պրայպորտը, Ամիմ, Սամիթ, Սպանախը, Բազուկի Թևերը, Կերնանջուկը, Տպաշարը, Տոպը, Պաշիրիշ, Սինում չէ։ Չէ, Շիրիշը, Մինյակ, Պրվապորտը ասալ։ Հա։ Մինյակ ադելնի է Շիրիշը։ Թրծունջուկը պա։ Թրծունջուկը ասալ։ Հա։ Կծոթը, թո է ամենի։ Կծոթը, հա, ասե։ Հիմա կտրեցիք փորձեցիք։ Ոխ կա։ Գուցե միասին գրտնակ ինք խմորը, որտեղ ամենատիժեր գործերից մեկն է բարակ խմորը տանալու համար, որպեսզի արցախյան այդ համով կարկանդակը մենք կարողանանք գրտնակել եւ սիրուն իրար միացնել խմորը, դա իսկապես մեծագույն նրբություն եւ մասնագիտացում է պահանջում։ Փորձեմ թխել։ Ես անկեղծ լինեմ, ժենգյալով հացի երբևիցե չեմ թխել, մի անգամ եմ փորձել։ Այլ փորձի։ Դե գնացինք։ Սուրեն, Սուրեն, ընկերուս տղան է։ Պրիվետ։ Եկ։ Տիկին դոնար, այդ դուք արեցիք սաղետ խմորը։ Մեր բարբարով ինչ ենք ասում։ Գրտնակ, օխլա, օխլա եմ ենք հիմա։ Հետո նաև կարծում եմ տնային տնտեսուների սիրելի գործիքն է, որը սա ուժի նշան է նաև։ Դուզում գրտնակում։ Իսկական։ Ուհ։ Բարսե։ Իմ պատար ալյուրանին, հա։ Այդ նրբությունները կարևոր են։ Տեսեք, խմորը փոքրինչ կարկատեցինք, բայց իր գեղեցկությունը չկորցրեց։ Բայց մենք երկարության իրեմ գրտնակում, թա լայնության։ Իսկական, իսկական։ Հետո ասում են ես, հա։ Հետո ասում են ես չեմ կարող ժինգալով հաց դխել։ Ահա։ Դիհատել փորձեցի։ Ահա։ Էս պարտադիր պիտի պեցանեմ խմորը։ Այս փաստորեն ստացվում է արցախյան բոկոնի պատմությունը։ Արցախյան կարկանդակը ժինգը։ Քանի տարի է վեր ժինգալով հաց կթխում։ 30 տարի է թխում, այսինքն կռվից առաջ էլ էլ է թխել։ Հա, 98-ից։ Հյուրանա եք սվերալ։ Իմ հոր քրիս է։ Կարիք էսքան տարվա մեջ, ասիք մոտավոր ինչքան ժինգալով հաց կթխալ։ 30 տարվա մեջ էսքան ժինգալով հաց։ Դուք պատկերացնում եք, չէ՞, փիչից հետո սա ջիրա թխալ չէ, սա ջոնիկ հիմա։ Չէ։ Լավ, ասի տիկին դոնարան։ Սուրեն ջո, պակա։ Հիմա տիկին դոնարան ինձ նաև աշխատացնում է, արդեն տեսեք, քանի գնդիկ ես գրտնակեցի։ Փաստորեն մասնագիտացում եմ ստանում։
նախընտրությունը հարցնում չէ, կծո եմ սիրում, թթու ենք սիրում։ Ո՞նց ես ուտելու, օպերատորին հարցեմ, կծո թե թթու։ Նորմալ։ Կարիմ, բավեր ձերքերիս, մաններիս, էրիմ, լավ կյան փորձիմ, փորձեմ, եթե չստացեց խայտարակ եմ լինել Ստեփանակերտով Արցախում եք, մամա կներես, ես մենք շորտալի վաղտը, նա, ստղանում փռնում, օպա, տեսակ բակ, բայց է օրը ամբողջ է, այդքան թվով ժինգյալով հաց պտտելուց, մատները չի վարում, ոչ կոպտանում է, ոչ վարվում է, և կանացի ներկությունը շարունակում է, տեսեք, խնամված մատներով ժենգյալով հաց են թխում, կարևորը ժպիտը դեմքին, սիկին դոնարա, մի քիչ սարի գանք համ տեսեք, ու հետո գրանք տեսնենք շուկայմ ինչ են առաջարկում։ Ես ինչիք � Հիմա, բա, դես սխտորա, կիրմիզուկը կծախում, կիրմիզուկը դա սինդրիկն անույն, չուրացած կնեն չեղանը, ես է խնջուլոզնա, դե լավ կացիք, ես ինչա չուրաթանա ես, չորաթանով պատրաստում են քյլինգյոշ, Արցախյան հայտնի ճաշատեսակ է, քյլինգյոշ, դիկին Սվետանքը կասի, որ իմ տատիկ պապիկը ավանդական բոլոր ճաշատեսակները պատրաստում են, խաշիլի քյուրինգյոշը, ճիշտ է, ես չէ սիրում այդ հոտը, որովհետև սա պատկերացրեք չորացրած մածուն է, մեջը կարակ նաև միջև խառնելով բացում են, բայց շատ համեղ օգտակար այոսը պասել ենք պատրաստում, սրանից ապուր է լինում, հատկապես մի քիչ ցրտոտ եղանակին մրցածության ժամանակ օգտակար, բարև ձեզ, բոլոր բարեկամներս են, և այսպես հեռավոր մոտիկ շատ լավ, դուք ոնց եք, թոթի արաղակ ծախում ես, բեքմեզ, բեքմեզը դա թթից պատրաստած օշարակն է, առանց շաքարավազ ավելացնելու թթից եփվում է օշարակը և օգտակար է, հազի համար է, Արցախյան երկարակեցության գաղտնիքը դա է, տարին բոլոր մի գտալ առավոտյան կարելի է գուլ տալ և շնչուղիները մաքրել, առհասարակ թթի օղին էլ խմել առողջության համար, ասում են շատ առողջարար է, թերևս պապիկս 94 տարի, այդպես տրամադրության չէ, առողջության համար խմում էր և երկու պատերազմ տեսած պապիկ էր։ Չիրեր, խորնը, մենք էլ ախտերացներ, Ստեփանակերտի շուկայի մասին շատ բան կարելի է պատմել, այս ամենը համոզված եմ, տեսախցիկը բույրը, համոհոտը չի կարող փոխանցել, ընդամենը գույնը, հետաքրքիր այս շարվածքը և համի պատկերավոր կարելի ասել կադրը։ Եկեք, ինքներդ համտեսեք, վայելեք նաև Արցախյան հյուրընկալությունը, հյուրասիրությունը, Արցախյան բերք ու բարիքը, հողի ուժը և պարզապես, վայելեք Արցախը, Ստեփանակերտի շուկայում սպասում են, կենտրոնական մասում է գտնվում Պիտաչոկին շատ մոտ, այ կենտրոնական մուտքից հենց մտնում եք, Արցախյան բարիքները սպասում են ձեզ, իսկ ես գնամ ժենգյալով հաց համտեսելու, սոված եմ։Թխածն է, բայց պիտի ասեմ, անմահական է։ Եթե ժամանակ չունենակ մտներ Ստեփանակերտի շուկա, ուղակի վայելեք Արցախը, այս ազատ օդը էկոլոգիապես մաքուր երկիր է։ Ամենակարևորը, թեև ասում են լեգենդեր են հյուսում, համացանցերում, բայց իհարկե մեր սահմանը ամուր է, զինվորը կանգնած է և ես համոզված եմ, որ աշխարի ամենախաղաղ կետերից է։ Համեցեք իմ Արցախ, իմ Ստեփանակերտ։